Ce de vagi? Ելևան Երեխաներ, մամայի մոտից է սկսեցի մեկը։ Եկեք դնանք ներս։ Մաման, ով է այս երեխեքի։ Ես եմ։ Այս երկուսը գալիք ունեն։ 8-ը։ Ուրեմն շատ երեխեք։ Բոլորի դեպքում։ Ձեր երեխեքն են։ Չէ, որոշի։ Իսկ 20 օրազով ծածա։ Որ չեն գտնում, ինչ գիտեք, զոհված է։ Ընկերն է, մարդ սահան է, մեկ է իր անգերն ան է, պոստեր ան։ Եկել են ասել, հլա ավտոբուս չկա, թե մի ժամ ենք սպասելու, թե 5 ժամ, ավտոբուս են սպասում եք չկա։ Ուր եք գնում, որտեղ է ավտոբուսին։ Ինչ են ասալ, ասալ, ոնցտեղ է քիրական։ Ասալ, ինչ են ասալ, ասալ, լեննականի Արտիկ, արտիկ չգիտեմ արտիկը քաղաքից։ Հա, հա։ Արտասի շատի շուջան ազատաբան։ Մեզ գերեն գած աղջիկյոնինք, այնա բալիցյովա, թուրքերեն տերքենալան։ Ետ մեզ են տուվա, վերտալյոտ ապյան բալիցյա, կյունիմը կստեղ սեպական բարձած տունա։ Խոխան պիրիկ դպահինք, իմ աղջիկից պիրիմ դպահիմ։ Քանի երեխա ունեք։ 6 Երեխան, ուր եք գնալու։ Երևի Լեննական։ Գիտեք ուր են տանում, այսինքն ոչ։ Դե որ ավտոբուս լինի, Լեննական եք եթալ։ Ինչ տարիք են երեխաները։ 1.5, 3, 10, 6, 8, 14. Մա։ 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 Մեկ փախստակ ամենահայդրութից մնացել են կաղարձի, դե հասը հիմա էլ նույթ երկունջի անգամամ ու տեղը հանում։ Խնդրեմ, մսով բորշ է, գրեչկա և նրբերշիկ։